Ես Վարդգեսնեմ ու խոսելու եմ հետևյալ topic-ով The State of State Management in React. Ճիշտն ասած ինձ հետաքրքրում է դալիճում նստածներից քանիսն են աշխատում կամ աշխատել React-ով, կխնդրեմ ձեռք բարձրացնեն։ Իսկ քանիսն են որպես State Management գործիք ընտրել Redux-ը։ Okay, գրեթե մեծամասնությունը Կան մարդիկ, որ աշխատել են Context API-ով միայն, 1-2, իսկ Mobix-ով, Okay, շնորհակալություն, ես ինքս, որ սկսեցի իմ առաջին React-ական պրոյեկտը, որոշված էր, որ պետքա լինի Redux-ով, ու այդ սկզբնական պահը իմ համար բավականին ստրեսային էր, թե որովհետև կային բազմաթիվ հարցեր, ինչի պետքա ես React-ին կցեմ լրացուցիչ library, ինչի հենց Redux, կամ ոնց է աշխատում Redux-ը, ու topic-ից հիմնական նպատակը, որ cover անեմ այդ բոլոր հարցերը, նախ կհասկանանք ինչի է բարդ manage անել state-ը, կհասկանանք ինչով չէր բավարարում MVC-ին ու ոնց ստեղծվեց Flux-ը, կնայենք Redux-ի աշխատանքի հիմնական սկզբունքները, ինչպես նաև կդիտարկենք ալտերնատիվ տարբերակները Mobix-ը ու Context-ը. React-ը ստեղծվել է 2013 թվականին Facebook-ի կողմից ու մինչև օրս լայն կիրառվում է որպես front-end գործիք ու React-ի հիմնական նպատակը MVC մոդելում view-ին փոխարինելն է, իսկ թե մոդելն ու controller-ը ինչ կօգտագործվի, դա թողածա developer-ի նախասիրության վրա կախված պրոյեկտից։ Այսինքն, եթե ունենք շատ պարզ հասարակ պրոյեկտ, կարանք ընդհանրապես ոչ մի library չկցենք, ավելով չծանրաբեռնենք, ոչ մի կիլոբայտ չավելացնենք, բայց այլ հարցա, երբ որ մեր application-ը մեծանում է, մեծանալ, այսինքն շատանում են feature-ների քանակը, կամ ասենք team developer-ների քանակն է շատ, այդ դեպքում շատ խիստ անհրաժեշտություն է առաջանում հասկանալ, ինչ library օգտագործել, որովհետև library-ն շատ մեծ ներդրում է ունենում թմի արտադրողականության վրա։ React-ի զարգացմանը զուգահեռ Տոմ Օչինոն, React-ի տեխնիկական տնօրենը, նմանատիպ հրապարակում արեց, որ MVC-ն դառնա շատ ավելի բարդ ու քիչ կանխատեսելի, ինչքան որ application-ը մեծանում է։ Ու Facebook-ը ցուցադրեց հետևյալ դիագրամը, որպեսի ցույց տա, թե ինչն է խնդիրը։ Խնդիրը կայանում էր նրանում, որ եթե մեր application-ը ունի քիչ կոմպոնենտներ կամ կոմպոնենտները խնդիր չունեն data փոխանցել իրար միջև, այդ դեպքում MVC-ն ամեն ինչով բավարարում է, բայց երբ արդեն շատանում են մեր application-ների կոմպոնենտները ու անհրաժեշտություն կա, որ data-ն share լինի նրանց միջև, օրինակ Facebook-ի դեպքում այդ խնդիրը առաջացավ, երբ որ մեծացավ Messenger-ի ֆանկցիոնալիությունը, այսինքն երբ որ Messenger-ը ուներ մի հատ header-ում message-ների քանակ ցույց տալու մաս, ուներ առանձին պատուհաններ type-անելու համար ու մի հատ էլ առանձին Messenger-ի application սարքեց։ Ինչ խնդիր առաջացավ։ Երբ որ նամակը գալիս էր ու ենթադրենք ներքևի պատուհանում user-ը տալիս էր sin, անհրաժեշտություն էր լինում քանակը մեկով պակասացնել, առանձին են մյուս Messenger application-ում ցույց տալ, որ արդեն տեսել են այդ նամակը, ու այսինքն առաջանում էր կասկադային էֆեկտ։ Կասկադային էֆեկտի պատճառով շատ դժվար էր դիբագ անել կոդը, ինչպես նաև կոմպոնենտների քանակը ազդում էին շղթայի չափի վրա։ Որպեսզի լուծեր այս խնդիրը, Facebook-ը առաջարկեց նոր արխիտեկտուրա, որը անվանեց Flux։ Ինչ հայրանից ներկայացնում Flux-ը։ Առաջին նոր բանը, որ տեսնում ենք, դա dispatcher-ն է, այսինքն application-ը ունենում է մեկ dispatcher, որը ընդունում է action-ները view-ից կամ AJAX call-երից, ու dispatch-ը անում store-ին, այսինքն application-ում տեղի ունեցող բոլոր գործողությունները գալիս է մեկ կենտրոնացված տեղ։ Dispatcher-ը ընդունելով action-ը փոխանցում է store-ին, store-ը իրենից ներկայացնում է պարզ օբյեկտ, որտեղ պահված է ամբողջ data-ն application-ի, ու փոփոխության ժամանակ տեղյակ է պահում view-ին դրա մասին։ View-ն տեսնելով
համապատասխան data-ի փոփոխությունը update-ա լինում։ Action-ն էլ իրանից ներկայացնում է parse object, որը տեղակ է պահում, թե ինչ փոփոխություն պետք է տեղի ունենա ու անհրաժեշտ ինֆորմացիան։ Flux ինչ ստացվեց, ստացվեց նմանատիպ պատկեր Flux ներդնելուց հետո ունենք հետևյալ պատկերը, այսինք եթե ունենք մեկ կենտրոնացված տեղ store-ը ու data-ն արդեն չի լինում երկկողմանի, այլ լինում է միակողմանի, այսինքն մեր application-ի բոլոր կոմպոնենտային ծառից բոլոր կոմպոնենտներից data-ն միակողմանի գնում է մի կենտրոնացված տեղ ու մի կենտրոնացված տեղից փոխանցվում է անհրաժեշտ այն կոմպոնենտներին, որոնք իրան լսում են։ Բացի դրանից լուծվեց event chaining-ի հարցը, այսինքն երբ որ գալիս է dispatcher-ին ինչ որ action ու դեռ այդ action-ը չարված գալիս է մի անգամ էլի նմանատիպ action, արդեն dispatcher-ը տեղեկացնում է, որ արդեն ինչ որ գործողության մեջ է։ Մեկ էլ մինչև view-ի update լինելը միշտ համոզված ենք լինում, որ store-ը արդեն թարմացված վիճակում է։ Ինչ framework-եր ստեղծվեցին Flux pattern-ի հիման վրա։ Առաջինը հենց Facebook-ի Flux framework-ն էր, որի գոյությունը այդքան էլ երկար սենց ասած չտևեց, որպեսզի հասկանալ, թե ոնց է աշխատում Flux-ը, իրական ունեն դոկումենտացիա մի երկու հետ, շատ հարմար է, որ մտնել կարդալ, բայց այդքան լավը չի, ինչքան մնացածը։ Flux pattern-ից ոգեշնչված ստեղծվեցին մոտավորապես 20 այլ framework-եր, որոնցից ամենապոպուլյարը դարձավ Redux-ը։ Ու հետաքրքիր փաստերն է, որ Redux-ի ստեղծումից 1 տարի անց Facebook-ը հայրարարեց Redux-ի հիմնադիր Դեն Աբրահամովին։ Ինչով է տարբերվում Redux-ը Flux-ից։ Ոնց տեսնում ենք դիագրամում, action ու view-ն չեն փոխվել, հիմնական փոփոխությունները տեղի են ունենում dispatcher-ում ու store-ում։ Redux-ի դեպքում dispatcher-ը ու store-ը ձուլվել են իրար, այսինքն չկա այլ dispatcher գաղափար, կա մեկ ամբողջական store-ի գաղափար։ Flux-ի դեպքում store-ը կարող է ամեն application-ի համար մեկից ավելին էին, այսինքն ամեն կոմպոնենտի համար, օրինակ sidebar-ի համար մի store-ը նախատեսված, մեկ այլ, ենթադրենք body-ի համար մեկ այլ store նախատեսված, Redux-ի դեպքում արդեն տենշի, Redux-ի դեպքում ամբողջ application-ը ունենում է մեկ store, այսքան application-ի ամբողջ data-ն պահվում է մեկ store-ում։ Սակայն ավելացել է reducer գաղափարը, reducer-ը իրանից ներկայացնում է ֆունկցիա, որը ընդունում է action-ի փոփոխությունը, կատարում է համապատասխան change-ը data-ի ու այդ տվյալը փոխանցում է store-ին։ Store-ն է combine-ը անում բոլոր reducer-ները, այսինքն ունենում ենք շատ reducer-ներ, ամեն reducer կրում է պատասխանատվություն ինչ-որ մի կտորի համար ու համապատասխան փոփոխության վաղ փոխանցում data-ն store-ին, էլի store-ի փոփոխությունից view-ն update-ա լինում։ Redux-ը ունի 3 հիմնական սկզբունք։ Առաջին սկզբունքը այն է, որ մեր application-ի ամբողջ data-ն պահվում է մեկ store-ում, որը immutable-ա։ Երկրորդ սկզբունքը, որ փոփոխություն կարելի է անել միայն action trigger անելով, իսկ action-ը իրանից ներկայացնում է parse object, որը փոխանցում է action-ի type-ը ու անհրաժեշտ փոփոխության data-ն։ Եվ բոլոր update-ները տեղ են ունենում reducer-ների միջոցով, reducer-ները իրանցից ներկայացնում են pure function-ներ, այսքան կարծում եմ գիտեք ինչ է pure function-ը, որ ցանկացած նույն մուտքերի համար միշտ վերադարձնում է նույն ելքը։ Նայենք մի քանի օրինակ պարզագույն։ Օրինակ ուզում ենք սարքենք to-do application, Redux-ի action-ները կատարում են հետևյալ ձև, օրինակ ուզում ենք ավելացնենք մեր to-do application-ի ցուցակի մեջ ինչ-որ նոր to-do, action-ը փոխանցում է dispatch մեթոդով,
Dispatch-ում գրում ենք type-ը, թե ինչ գործողություն ենք ուզում անենք, ու գրվում է անհրաժեշտ data-ն, օրինակ text build my first Redux app. Okay. Redux style, Redux reducer-ի պարզ օրինակը, որը ընդունում է երկու արգումենտ, առաջինը դա state-ն է, որը լինում է կամ initial state-ը, կամ նախորդ state-ը, երկրորդը դա action-ն է. Ստանալով action-ը, կախված action type-ից, անում ենք համապատասխան գործողությունը, օրինակ to-do-ի ժամանակ ավելացնում ենք մեր ուզած action-ը, կամ toggle to-do-ի ժամանակ փոխում ենք համապատասխան to-do-ի վիճակը. Իսկ Redux Store-ը դա օբյեկտային ծառը, որ պահում է ամբողջ application-ի data-ի ինֆորմացիան, որ ունի հիմնականում ամենաշատ օգտագործվող մեթոդները հետևյալն են. Առաջինը create store, պարզագույն բանը, որ սարքեցինք մեր store-ը, store subscribe, սա օգտագործվում է view-ի համար, այսինքն subscribe-ի շնորհիվ view-ն լսում է, թե ինչ փոխվեց store-ում ու այդ մասը render-ը անում էլի. Store dispatch, dispatch-ով ուղարկում ենք action-ները, ինչպես տեսանք action-ի մեջ, ու store get state-ը վերադարձնում է, թե ինչա կատարվում մեր store-ի մեջ տվյալ պահին. Այսքան ամփոփենք ոնց է աշխատում Redux-ը. Ունենք view-ն, view-ից input-ի մեջ գրեցինք ինչ-որ նոր to-do, click արեցինք, պետք է մեր to-do-ն գնա մտնի ցուցակի մեջ. Action-ով, action-ը dispatch եղավ, եկավ մտավ store-ի մեջ, եթե անհրաժեշտ է store-ի մեջ նաև գոյություն ունի middleware, այսինքն հնարավորություն ունենք նաև store-ից request անենք ինչ-որ API-ի, ստանանք response-ը, reducer-ների շնորհիվ ձուլենք այդ ամբողջ data-ն ու ստանանք նոր state։ Նոր state-ի փոփոխության ժամանակ էլ view-ն լսում է state-ին ու update-ը լինում։ Ինչ ալտերնատիվ տարբերակներ կան Redux-ին։ Ալտերնատիվներից մեկը դա context API-ն է։ Context API-ը դա հենց պատկանում է React-ին, մինչև 16.3 release-ը React-ը խորհուրդ չէր տալիս օգտագործել այն, սակայն 16.3-ից հետո հայտարարեց, որ արդեն կարելի է օգտվել ու եթե խնդիր ունեք data-ն փոխանցեք component tree-ների մեջ դեպի ներքև կամ բարձրացնեք դեպի վերև, ապա context API-ի շնորհիվ հանգիստ կարող եք լուծել դուք ձեր հարցը։ Նայենք պարզագույն օրինակ, ինչպես է կատարվում։ Ձախի վրա ցուցադրված է առանց context API-ի տարբերակը, այսինքն օրինակ ունենք ենթադրենք մեր application-ը ունի երկու տարբերակ, light-ը ու dark-ը, ու փոխելու դեպքում պետք է այդ ինֆորմացիան share լինի ամբողջ application-ով։ Երբ որ dark-ա, ուզում ենք, որ մեր application-ի բոլոր button-ները դառնան մեկ այլ գույնի, իսկ երբ որ light-ա, ուզում ենք լինեն բաց։ Ձախ տարբերակում, օրինակ, ունենք մեր React application-ն է, առաջի կլասը, ունենք toolbar component, որի մեջ նոր դրված է button-ը, որպեսզի փոխանցենք, որ մեր դեմը ընտրված է dark-ը, նախորդ տարբերակում պետք անպայման toolbar component-ի մեջ նույնպես առանձին attribute բացենք դեմ, props-ով փոխանցենք ու տակի կլասում կրկին ստանայինք այդ տարբերակը, կիրառենք button-ի վրա։ Իսկ context API-ը առաջարկում է հետևյալ մոդելը, React create context-ով ստեղծում ենք դեմ context share արած փոփոխականը, մեր app-ի մեջ դեմ context provider-ով փոխանցում ենք այդ value-ն, toolbar-ի մեջ արդեն անհրաժեշտություն չկա վերցնել վերևից property-ն ու փոխանցել ձագին, ու արդեն մեր damped button-ի մեջ դեմ context-ը մի անգամից կարողանում ենք վերցնել ու օգտագործել մեր button-ի մեջ, այսինքն մեր
create context of text մենք այն դատան, որը պետք է share անել, provider-ով փոխանցում ենք բոլոր ցածր կոմպոնենտներին, ցածր կոմպոնենտներն է, արդեն վերցնելով share եղած փոփոխականը, ինքը մանա գալիս իր ամենամոտիկ provider-ից, գտնում է իր տեղը ու վերցնում. Okay. Սրանից հետո բազմաթիվ կարծիքներ ստեղծվեցին, որ context API-ի այս լավ տարբերակից հետո հնարավոր է, որ Redux-ը ընդհանրապես պետք չգա, սակայն հենց Mark Erickson-ը postեց, ասեց, որ եթե միայն լուծում եք այն հարցը, որ պետքա share անել data-ն ինչ որ parent component-ների մեջ կամ child component-ների միջև, ապա ճիշտ է, արժե օգտագործել context API, բայց եթե դուք Redux-ը օգտագործում եք մենակ դրա համար, ապա անհրաժեշտություն չկար օգտագործելու Redux։ Այսքան Redux-ը իրականում մեզ շատ ավելի լայն հնարավորություններ է տալիս, քան ուղղակի փոխանցել data-ն ավելի բարձր component-ի կամ ցածր։ Redux-ի շնորհիվ ունեն մենք կենտրոնացված տեղ, որը մենեջանում ամբողջ դատան, Redux-ի շնորհիվ ունենում ենք middleware, օրինակ Redux-ի հետ եթե կցենք ավելի լրացուցիչ library-ներ, ինչպիսիք են Redux Tank-ը կամ Redux Saga-ն կամ օրինակ Redux Persist-ը, Redux Persist-ի շնորհիվ օրինակ հնարավորություն ենք ունենում մեր ամբողջ state-ը հեշտությամբ պահել local storage-ում, կամ Redux Saga-ի շնորհիվ շատ ավելի գեղեցիկ ասինխրոն քոլեր ենք անում։ Մի խոսքով իմ կարծիքով context API-ը չի փոխարինում Redux-ին։ Ու այլ ալտերնատիվա Mobix-ը։ Mobix-ը գաղափարապես բավականին տարբերվում է Redux-ից։ Ես ինքս չեմ օգտվել, սակայն ուսումնասիրեցի, սակայն research-ից արդյունքում հասկացա, որ Mobix-ը օգնում է ավելի արագ կառուցել web application-ը, քան Redux-ը։ Սակայն, երբ որ մեծանում է պահանջները, մեծանում են թիմի developer-ների քանակը, այդքան հարմար չի, ինչքան որ Redux-ը։ Արդյունքում ունեն մենք հետևյալ պատկերը, մեր application-ը ինչքան որ պարս ու հեշտ է, ընդհանրապես պետք չի կցել library, քանի բարթանմա ունեն մենք խնդիր մեր data-ն share անել բոլոր component-ների միջև, այսինքն data-ն փոխանցել parent եւ child component-ների միջև, այդ դեպքում կարելի է օգտվել միայն context API-ից ու չկցել ոչ մի լրացուցիչ library, մի քիչ ավելի բարթացման դեպքում արժե օգտագործել Mobix, իսկ շատ կոմպլեքս հարցելու համար, հարցեր լուծելու համար շատ հարմար library-ը Redux-ը։ Շնորհակալություն, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Հարցը հետևյալն է, ոնց է ավելի արագ դատան փոխանցել ներքևի կոմպոնենտին հենց React-ական property-ներով, թե React-ի context API-ով։ Եթե ընդամենը արժի այդ property-ն փոխանցել ներքևի ձագին, այլ ոչ ավելի ճոխ մոդել, այսինքն եթե ունենք ինչ-որ մի քանի արանքում կոմպոնենտներ, իմաց չկա օգտագործել share data, իմաց չունի այսինքն context API-ը օգտագործել, արժի ամենապարզագույն ձևով փոխանցել child component-ին։ Context API-ը ավելի արագ է։ Այլ հարցեր։ Ահա։ Ահա։
Հարցը հետևյալն է, թե application-ի բարդությունից կախված, որ դեպքում արժի օգտագործել context API եւ որ դեպքում արժի օգտագործել Redux, եթե մեր application-ում մենք միայն խնդիր ունենք լուծել են հարցը, որ պետքա որոշ տեղերում մեր data-ն share լինի, ուրիշ ոչ մի խնդիր, այսինքն օրինակ չենք ուզում պահել մեր data-ն local storage-ում կամ չենք ուզում կամ մեր Ajax call-երը շատ չեն լինելու, այդ դեպքում արժի օգտագործել context API, եթե մենակ լուծում ենք data-ն share անելու հարցը, իսկ եթե լուծում ենք այն հարցը, որ ունենանք կենտրոնացված data storage ու այն բոլոր գործի, օրինակ Redux-ը նաև տրամադրում է developer-ների համար tool, որը շնորհիվ շատ հարմար կարելի է դիբագանել. Այսինքն, եթե մեզ նմանատիպ լրացուցիչ գործիքներ պետք են, լրիվ օքեյ է աշխատել context API-ով, այլապես արժի աշխատել Redux-ով. Շնորհակալություն։ Ահա։ Իսկ ինչքանով արդարացված համատեղել է 21-ը։ Ենթադրենք որոշ հարցեր լուծելու համար թեմա օրինակ, որը այսինքն ընդհանրապես պետք է կապված, եթե ես կարամ մինուս մանից կապված լինի, դու արելից։ Այսինքն, իսկ ինչ որ ավելի մեծ դատայի համար օգտագործել Redux-ը։ Իմաստունի թե եթե context-ով կամ Redux-ով ենք աշխատում, իմաստունի մեր կողմը։ Շատ լավ, շնորհակալություն։ Հարցը հետևյալն է. Արդյոք կարելի է համատեղել օրինակ context API-ը Redux-ի հետ կամ Redux-ը հենց React-ի տրամադրած փոխանցման տարբերակների հետ, շատ լավ հարց է, ու Redux-ի հիմնադիր Դեն Աբրահամովը հենց ինքը ասում է, որ եթե դուք ձեր project-ի մեջ օգտագործում եք Redux, ոչ մի պարտադիր կանոն չկա, որ պետք է ամբողջ պրոյեկտը լինի Redux-ով, այսինքն դեպքեր կա, որ շատ ավելի հարմար է լուծել հարցը հենց React-ի տվածով կամ շատ ավելի բացառիկ դեպքերում, եթե Redux կա, context API-ը կարծում եմ ընդհանրապես չարժի օգտագործել, քանի որ Redux-ը ամբողջությամբ այդ հարցը ապահովում է, բայց որոշ դեպքերում, եթե Redux կա, ամեն դեպքեր կան, որ արժի property-ները փոխանցել հենց React-ի տրամադրված տարբերակով, եթե զուտ փոխանցելու ենք ներքևի կոմպոնենտին կամ վերևի, արժի օգտվել հենց React-ի տրամադրված գործիքներով։ Մերսի։ Չկան էլ հարցեր։ Շատ շնորհակալություն։